Մարզի ուշադրությունը մարզպետին, տարվա առաջին մամուլի ասուլիս ու կրկին առաջին մարզխորհրդի նիստ, ինչ հարցեր ունեին լրագրողները և ինչպիսին էր 2015-ը, անցած տարվա հաշվետվություն ու ընթացիկ տարվա տեսլական ներկայացումը բոլորակը։ Լեռնապատում ևս ամփոփել են 2015-ը, 9 միլիոնից ավելի փոխանցվել է 2016-ի բյուջե, ինչու չծախսվեցին գումարները լեռնապատում։ Պոլիմելիտի դեմ պատվաստումները սկսվել են նաև Լոռու մարզում, մոտ 2000 փոքրիկ արդեն պատվաստվել է։ Օրինակելի նախաձեռնություն Գյումրիում հայտնի համերգը Ֆորտունան կհերարձակի ուղիղ եթերում և առաջին անգամ անվաճումուշներով շոու Վանաձորում վարակիչ ադրենալինով։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր տեղի է ունեցել Լոռու մարզխորհրդի այս տարվա առաջին նիստը, բոլոր մանրամասները ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի հաշվետվությամբ տեղի ունեցավ մարզխորհրդի այս տարվա առաջին նիստը։ Հաշվետու ժամանակաշրջանում Լոռու մարզպետանի աշխատակազմի 2015 թվականի աշխատանքային ծրագրի համաձայն մարզի տարածքային կառավարման իրականացման հիմնական նպատակային դրույթներն են եղել պետական և տեղական բյուջեների միջոցների հավաքագրման, ուղղված միջոցառումների արդյունավետության բարձրացում, կրթական համակարգերի բարեփոխումների ծրագրի իրականացում, արտադրական հզորությունների վերագործարկումը և նորերի շահագործումը, առաջնահերթությունը տալով լեռնամետալ մետալուրգիային կանք արդյունաբերությանը և սննդի արդյունաբերություններին։ Փոքրում միջին ձեռներեցության զարգացման խթանում և աջակցումը ևս մարզի տարածքային կառավարման իրականացման հիմնական նպատակային դրույթներից էր, ինչպես նաև տրանսպորտային փոխադրումների կանոնակարգումը և ընդլայնումը, կապին նոր ծառայությունների բացման աջակցումը և սպասարկման որակի բարելավման խթանումը, մասնավոր գյուղացիական տնտեսությունների պարկերի հատկացման աջակցումը։ 2015 թվականի ընթացքում մարզպետանի գործունեության համար կարևոր նշանակություն են ունեցել Հայաստանի Հանրապետության կառավարության գործունեության միջոցառումների ծրագրերի պահանջները, մարզի 2014-2017 թվականների սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրի հիմնարար դրույթների ու զարգացման գերակայությունների համադրումն ու հիմնական դրույթների հետևողական իրականացումը։ Մարզի ղեկավարը խոսեց ոլորտ առ ոլորտ արդյունաբերություն, քաղաքաշինություն, տրանսպորտ, արտաքին կապեր, առողջապահություն, կրթություն, գյուղատնտեսություն և այլն։ Մարզի տնտեսության ընդհանուր ծավալում արդյունաբերության տեսակարար կշիռը 2015 թվականին կազմում է 41.7%, գյուղատնտեսությանը 25.4%, շինարարության 9.3% և առևտրինը 17.4% և այլ ծառայություններին 6.2%։ Լոռու մարզի արդյունաբերական արտադրանքի տեսակարար կշիռը Հանրապետության արդյունաբերական արտադրանքի ընդհանուր ծավալում ընթացիկ գներով կազմել է 9.1%։ Առաջիկա տարիներին մարզի համար, որպես զարգացման գերակայություններ կմնան հանքագործական արդյունաբերությունը, գյուղմթերքների վերամշակման փոքր ու միջին բիզնեսին լայնումը, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, տուրիզմը և այլն։ Իրատեսական բյուջեն կազմել է 23.501 միլիոն դրամ, հաստացի 2015 թվականին իրականացվել է 19.503 միլիոն դրամի աշխատանքներ, կատարողականը հաստացի պլանավորված տապի նկատմամբ կազմել է 83%։ Մշտապես օրակարգային հարցերից է եղել սեփական եկամուտների հավաքագրումը։ Համայնքների սեփական եկամուտները 2015 թվականի կտրվածքով կազմել է 1661.6 միլիոն դրամ, նախորդ տարվա համաձայնությամբ սեփական եկամուտների աճ են գրանցել Տաշիր տարածաշրջանի համայնքներում 105.6%, Սպիտակի տարածաշրջանի համայնքներում 104.2%, Թումանյանի տարածաշրջանի համայնքներում 105.7%, Ստեփանավանի տարածաշրջանի համայնքներում 103.8%, իսկ Գուգարքի տարածաշրջանում պահպանվել է նախորդ տարվացության նիշը։ Եկամուտների գերակշիռ մասն ապահովում է հենց Գուգարքի տարածաշրջանը 45.8%, ապա Թումանյանի տարածաշրջանը 19.5% և Սպիտակի տարածաշրջանը 13.2%, Ստեփանավանի տարածաշրջանը 11.4%, Տաշիրի տարածաշրջանը 10.1%։ Մարզի զարգացման ծրագրի հիմնական նպատակը Հայաստանի Հանրապետության երկարատև կայուն տնտեսական աճին նպաստող խնդիրների առաջադրումն ու մարզի համաչափ զարգացման ապահովումն է։ Առաջնահերթ նպատակների շարքում է աղքատության հաղթահարումը և տարածքային համաչափ զարգացումը, փոքր և միջին ձեռնարկատիրության, ինչպես նաև մասնավոր հատվածի զարգացումը մարզում աղքատության կրճատման ու տնտեսական զարգացման ամենակարևոր ուղղություններից մեկն է։ Այդ նպատակով 2015 թվականին առաջարկվել է բարձրացնել գործարարակտիվությունը մարզում բիզնեսի պլանավորման և կառավարման տարածաշրջանային հատուկ մոտեցումների կիրառման միջոցով, ներգրավելով այդ գործընթացներում տեղական ինքնակառավարման մարմինների և գործարար համայնքի ներկայացուցիչներին։ 2015 թվականին Հայաստանի փոքր ու միջին ձեռնարկատիրության
զարգացման ազգային կենտրոնի լորու մասնաճյուղը հաջողությամբ շարունակում է իր աշխատանքը մարզում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը եւս զարգացող ճյուղերից է։ 2015-ին մեկնարկեց Վանաձորի տեղեկատվական կենտրոնի շինարարությունը։ Շինարական աշխատանքներն ընթանում են արագ տեմպերով եւ նախատեսվում ավարտել 2016-ին։ Կենտրոնի կառուցումից հետո այն 20 տարի ժամկետով անհատույց կհանձնվի շահագործման ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամին։ Հիմնադրամի կողմից պլանավորվում է 20 թիմի եւ ընկերությունների վարձում, որոնք Վանաձոր քաղաքում կստեղծեն 200 նոր աշխատատեղեր։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը մարզկենտրոնի եւ մարզի դպրոցների համար նախաձեռնել էր ամառային դպրոց ծրագիրը։ Ամառային դպրոցի շրջանակներում մոտ 200 աշակերտ սովորել են տարբեր ծրագրերում։ Համաշխարհային բանկի եւ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի կողմից 14-15 թվականներին անցկացվեցին նորարարության համաֆինանսավորվող դրամաշնորհների մրցույթներ, որին ակտիվորեն մասնակցել են Վանաձորի 16 թիմեր, նրանցից 3-ը հաղթող են ճանաչվել մրցույթում, ներգրավելով մոտ 100 000 դոլարի համախառն ներդրում։ Արդյունքում ստեղծվել են 3 նոր ընկերություն, ստեղծել են նոր 14 աշխատատեղեր։ Բնակության կենսապահովման կարևոր բնագավառ է հանդիսանում բնակարանային եւ ենթակառուցվածքների գործունեության ոլորտ։ Լոռու մարզում առկա է 1566 բազմաբնակարան շենք 37140 բնակարանով, որոնց կառավարումն իրականացվում է համատիրությունների եւ թղամասային հիմնարկների միջոցով։ Ներկայությամբ շարունակվում է թղամասային հիմնարկների լուծարման ու համատիրությունների ձևավորման գործընթացը։ Մարզի ղեկավարը խոսեց տարվա ընթացքում այլ ոլորտներում եւս կատարված աշխատանքներից, խոսեց նաեւ արտաքին կապերի մասին։ Արտաքին կապերի եւ միջազգային համագործակցության շրջանակներում 2015 թվականին մարզում իրականացվել են խոշորածավալ աշխատանքներ, որոնք զգալի ներդրում են ունեցել մարզի զարգացման գործում։ Այսպիսով, արդյունավետ համագործակցությունը իրականացվել շուրջ 43 միջազգային կառույցների հետ, որոնք դարձյալ ուղղված են մարզի սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Ես լավատես եմ, համոզված եմ, որ առաջին երամսյակից հետո շարժը կսկսվի ամբողջ հանրապետությունով մեկ, և մենք 2016 թվականի գոնե երկրորդ կիսամյակից տնտեսության մեջ կարձանագրենք կարևորագույն ոլորտների գոնե աճ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան այսօր նաև մամուլի ասուլիսով է հանդես եկել, ինչ հարցեր ունեին լրագրողները և ինչպիսին է այս տարվա տեսլականը։ Պարզել է իմ գործընկերը։ Մարզի ղեկավարի 2016-ի առաջին ասուլիսն է մարզպետին ուղված հարցերի զգալի մասը 2016-ի սպասելիքներին է վերաբերում։ Ինչպես 2015-ը, 16-ը եւս մարտահրավերների տարի է լինելու, քանի որ մարզը հիմնական մարզունաբերական է, ուստի պայմանավորված աշխարհաքաղաքական իրավիճակով ու համաշխարհային շուկայում մետաղի գների կտրուկ անկմամբ լուրջ դժվարություններ ունեցանք դեռ 15-ին։ Այս տարին եւս լի է մարտահրավերներով ու մեզնից մեծ ջանքեր են պահանջելու սոցիալական խնդիրները մեղմելու, տնտեսական իրավիճակ կայուն պահելու համար, նշեց Նալբանդյանը։ Այդուհանդերձ կարվի հնարավոր է իրավիճակը ավելի բարելավելու նպատակով։ Այս ուղղությամբ ինչ կձեռնարկվի պետական միջոցներով եւ մասնավորապես մարզերի համաչափ զարգացման հրատապ ծրագրերով, ի վերջո 16-ին հրատապ ծրագրեր կարվեն, թե ոչ։ Հրատապ ծրագրերի մասով դեռ քննարկումներ կառավարությունում չեն իրականացրել, բայց անցած տարվա մեր պայմանավորվածության համաձայն վստահ եմ ու համոզված, որ այս տարի նույնպես մարզին կհատկացվի հրատապ ծրագրեր իրականացնելու համար որոշակի չափով ֆինանսական միջոցներ։ Ուղղակի այս պահին դժվարանում եմ պատասխանել, թե որքան կլինի այդ ֆինանսական միջոցների չափը։ Արդյունաբերական մարզին մտահոգող հարցերից գլխավորն էլ հնչեց, ինչ ճակատագիր է սպասվում մարզի արդյունաբերությանը, արդյունաբերական երբեմնի հսկա մարզկենտրոնում և մարզի այլ համայնքներում գործող ընկերություններին, որտեղ էլ հենց 2015-ից հարկադիր պարապուրթի ուղարկվեցին զգալի թվով աշխատակիցներ։ Մենք հստակ սեփականատերերի հետ չկարողացանք հասկանալ, թե աշխատողների ճակատագիրը ինչ է լինելու, համենայն դեպս նրանք էլ շահագրգռված են, որ իրենց մասնագետ աշխատողներին չկորցնեն, փորձում են ինչ-որ ձևով կապը անընդհատ պահել, որպեսզի հնարավորության դեպքում նորից վերաբացվի։ Ինչ վերաբերվում է Աղթալա, Շամլու, Ալավերդի և Թեղուտ համայնքներում հանքարդյունաբերությանը, ապա պետք է ասեմ, այնտեղ էլ վիճակը այդքան էլ բարվոք չի, և մենք եկանք այն գոնե ընդհանուր հայտարարի, որ հիմնարկ ձեռնարկություններ չփակվեն, այլ գոնե կրճատումներ լինեն։ Հիմա կրճատումների ընթացքում է նաև Ալավերդի ACP գործարանը, նաև Աղթալան, նաև Թեղուտը, այնպես որ
մի փոքր ցավոտ կլինի արդյունաբերության եւ աշխատատեղերի մասով, ամենայն դեպս դա աստված, ես լավատես եմ, որ գոնե առաջի երամցյակից հետո համաշխարհային շուկայում մետաղի գները ինչ-որ չափով կբարձրանա եւ արդյունաբերության վիճակը նույնպես կլավանա։ Վանաձոր Կիմբրոմի մասով հստակ ոչինչ չկա, ավելին մարզի ղեկավարը դրականն ասել դժվարացավ։ Ինչ վերաբերում է կառուցվելիք էլեկտրակայանին, ժամանակից առաջ ընկնել եւ հայտարարությամբ հանդես գալ մարզպետը չցանկացավ, այդուհանդերձ նշեց։ Էլեկտրակայանը հնարավոր է ջեկը վերակառուցվի, վերաբացվի, հիմա բանակցությունների փուլում են, բայց շատ շուտով մենք նաեւ տեղեկատվություն կտանք հստակ, թե ինչ կարգի ներդրումների մասին է խոսքը եւ կոնկրետ որ կազմակերպությունը կամ որ ֆինանսական խողովակներն են ներդրումներ կատարելու։ Բայց որ ջեկի մասով պայմանավորվածությունները շարունակվում են եւ բանակցությունները շարունակվում են, ես հստակ դրա մասին կարող եմ ձեզ բոլորիդ ի ուրախություն տեղեկացնել եւ շատ հավանական է, որ այդ ծրագիրը ստացվի մարզում։ Փոքր եւ միջին ձեռնարկատիրության, ինչպես նաեւ մասնավոր հատվածի զարգացումը մարզում աղքատության կրճատման ու տնտեսական զարգացման ամենակարևոր ուղղություններից մեկն է 2015 թվականին Հայաստանի փոքր ու միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի լոռու մասնաճյուղը հաջողությամբ շարունակում է իր աշխատանքը մարզում։ Փոքր եւ միջին ձեռնարկատիրության բնագավառում քայլեր կձեռնարկվեն նաեւ 2016-ին։ Մենք ակտիվ աշխատելու ենք Էկոնոմիկայի նախարարության հետ, ակտիվ աշխատելու ենք նաև մարզում գործող ՓՄԾ-ի հետ եւ մի քանի անգամ նաև սկսնակ տնտեսվարողների հետ, տարբեր միջազգային կառույցների հետ մենք քննարկում սեմինարներ ենք անում։ 2016-ին տարին տեխնոլոգիական կլինի Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը, շահագործման կհանձնվի աշխատանքներ կտարվեն Թումո կենտրոնի շուրջ։ Դեպետի հովտում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին ուղված քայլեր եւս կան Smart կենտրոնը կգործի Աղետի գոտու բնակավայրում պետական աջակցությամբ իրականացվող բնակարանային ապահովման ծրագրի ընթացքի մասին եւս խոսվեց։ Ծրագրի շահառու են ճանաչվել 1650 ընտանիք, որից Վանաձոր քաղաքում 22-ը, Սպիտակում 249-ը, Ստեփանավանում 47-ը եւ 33 գյուղական բնակավայրերում 1332 ընտանիք։ 2008-2015 թվականներին իրականացված ծրագրերի շրջանակներում ծրագրի շահառու ճանաչված 1650 ընտանիքներից լուծվել է 1268 ընտանիքի բնակարանային խնդիրները, որոնցից Վանաձորում 8, Սպիտակում 129, Ստեփանավանում 47, 33 գյուղական բնակավայրերում 1014, Հայաստանի Հանրապետության լոռու մարզի բնակավայրերում դեռևս լուծված չեն ծրագրի շահառու ճանաչված 382 ընտանիքների բնակապահովման խնդիրները, այդ թվում Վանաձորում 14, Սպիտակում 50, մեկ սենյակի հավակնող ընտանիքներ, 33 գյուղական բնակավայրերում 318 ընտանիք, լոռու մարզի 33 գյուղական բնակավայրերում ծրագրի շահառու ճանաչված 318 ընտանիքներին ֆինանսական աջակցություն տրամադրմանը կառավարությունը կանդրադառնա 16-ի ընթացքում։ Նշված 13 շահառու ընտանիքների հետ լոռու մարզպետը կնքել է համապատասխան պայմանագրեր եւ սույն թվականի դեկտեմբերի 18-ի դրությամբ բոլոր շահառուները ստացել են 3-ական միլիոն դրամ, ընդհանուրը 39 միլիոն դրամ։ Վերանշված որոշման փաթկացված գումարից 60 միլիոն դրամը նախատեսված է Վանաձոր քաղաքում բազմաբնակարանային շենքերում բնակարան կորցրած 14 ընտանիքների բնակարանային պայմանների բարելավման համար բնակարանների գնման վկայագրերի միջոցով։ Գործընթացն սկսված է արդեն 10 ընտանիքի հետ, կնքվել է պայմանագիր ու հատկացված ԲԳՎ-ներ, 4 ընտանիքի հետ աշխատանքները ընթացքի մեջ են։ Եվ պարտադիր չէ միայն Սպիտակ համայնքում այդ բնակարանները ձեռք բերեն, հանրապետության ցանկացած բնակավայրում, ցանկացած համայնքում իրենք կարող են բնակարաններ ձեռք բերել։ Այսինքն այս տարի նաև մենք ի վիճակի կլինենք լուծելու Սպիտակի այդ 51 սենյակի հավակնող շահառուներին, եւ ինչ թվում է արդեն 2016-ին սա կարելի է լուրջ հաջողություն արձանագրել որպես, իսկ ինչ վերաբերվում է 33 մեր գյուղական համայնքներին, որտեղ շահառու է ճանաչվել 318 ընտանիք, ապա այս տարի առաջի երամսյակից հետո կամ երկրորդ տարվա կիսամյակին մենք ավելի հստակ կանդրադառնանք այս հարցերին եւ ավելի կոնկրետ կպատասխանենք, թե 318 ընտանիքը գյուղական բնակավայրերի երբ կունենան իրենց բնակարանները։ Ասուլիսին հնչեցին հարցեր, ինչպես համայնքների խոշորացման պիլոտային ծրագրի արդյունքներին վերաբերող, այնպես էլ քամու պատճառած վնասներին։ Բոլոր հարցերն ստացան պատասխաններ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Լեռնապատում ևս ամփոփել են 2015-ը 9 միլիոնից ավելի գումար փոխանցվել է 2016-ի բյուջե, ինչու չծախսվեցին փողերը, պարզել է իմ գործընկերը։ Լեռնապատ համայնքի ղեկավարը ներկաներին մանրամասնորեն ներկայացրեց 2015 թվականին տարբեր ոլորտներում կատարված աշխատանքները, նախատեսված 4,978,310 դրամ։ Ընդհանուր եկամուտներից հավաքագրումը կատարվել է 5,014,600 դրամ։ Աշխատանքները կատարվել են 100.7%-ով։ Ընթացքի մեջ է նախադպրոցական ուսումնական հաստատության կառուցումը, հին շենքը նախատեսվում է վերափոխել հանդիսությունների սրահի։ 2015-ի ընթացքում մի քանի անգամ վերանորոգվել է Մայրուղուց մինչև Գյուղամեջ ընկած ճանապարհը, այս ոլորտում ծախսվել է 1,564,900 դրամ։ Բնակարանաշինության մասով խնդիրը շատ ավելի լուրջ է, շուրջ 140 շահառու սպասում է իր հերթին։ Փողոցային լույսերի անցկացման համար նախատեսված 6 միլիոն դրամից ծախսվել է 5,998,900 դրամ։ Աշխատանքներն անավարտ են, նախատեսվում է աշխատանքն ավարտին հասցնել ընթացիկ տարում։ Առողջապահության ոլորտում կատարված աշխատանքների համար նախատեսված է եղել 400,000 դրամ, բնակչության օգնելու նպատակով ամբուլատորիային հատկացվել է 300,000 դրամ, կատարվել է նաև հիվանդանոցի շենքի շինարարության համար անհրաժեշտ 99,900 դրամ ներդրումը։ Համայնքի բյուջեից մշակույթի և սպորտի համար նախատեսված 1,610,000 դրամից ծախսվել է 811,800 դրամ։ Տարեվերջյան մնացորդը կազմել է 9,426,100 դրամ, որը փոխանցվել է 2016 թվականի ֆոնդային բյուջե։ Շատ թափանցիկ և շատ դեմոկրատ հաշվետվություն էր, դրա համար ես իմ շնորհակալությունը հայտնեցի։ Աշխատանքները այս վիճակով մեր բոլորս գիտենք ինչ, շատ նորմալ է կատարվել, նույնիսկ հավաքել ամբողջ բնակությանը, նույնիսկ արտասահմանյան իրենց բնակության ներդրումներով որոշ աշխատանքներ կատարվել էր։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Լեռնապատ։ Պոլիմելիտի դեմ պատվաստումները սկսվել են նաև Լոռու մարզում, 2000 փոքրիկ արդեն հասցրել է պատվաստվել։ Վաչե Մատինյանն է ուսումնասիրել թեման։ Լոռու մարզում սկսվել են պոլիոմելիտի դեմ պատվաստումները, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի տնօրեն Անժելա Հովանիսյանը նշում է, որ գործընթացը շարունակվելու է մինչև մարտի 5-ը։ Արդեն իսկ 3 օրվա ընթացքում մենք կատարել ենք պատվաստումների 40-ից 50%-ը։ Պատվաստվում են 2-ից 6 տարեկան երեխաները, նրանցից 1872-ը փետրվարի 23-ից մինչև օրս արդեն պատվաստվել են։ Բոլոր երեխաներին 2-ից 6 տարեկաններին հանրապետությունով մեկ նորից կատարում ենք պատվաստում ավելի ապահով լինելու համար։ Պոլիոմելիտն ինֆեկցիոն հիվանդությունն է, որով հիվանդանում են ցանկացած տարիքում, սակայն ավելի հաճախ ախտահարվում են մինչև 3 տարեկան երեխաները։ Սովորաբար վիրուսն օրգանիզմ է թափանցում բերանի միջոցով արագ բազմանում օրգանիզմում և ախտահարում նյարդային համակարգը, առաջացնելով մկանների կաթված, մկանային թուլություն։ Այդ նյարդային բջիջները այլևս չեն վերականգնվում, ուստի չի վերականգնվում նաև վնասված մկանների ֆունկցիան։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից 2002 թվականից Հայաստանը ճանաչվեց պոլիոմելիտից զերծ տարածք։ Այդ թվականից մինչև օրս հանրապետությունում պոլիոմելիտ հիվանդության դեպքեր չեն գրանցվել, այնպես որ խուճապի կարիք չկա, պատվաստումները կանխարգելիչ նպատակ են հետապնդում, և միայն այդքանը։ Պատվաստումները կատարվում են 2-ից 6 տարեկան երեխաների մոտ, և դա կոչվում է մակրում, որովհետև մեր հանրապետությունում պոլիոմելիտից ազատ տարածք է համարվել։ Անժելա Հովանիսյանը նշեց, որ պոլիկլինիկաներում խնդիրներ չեն առաջացել, գործընթացը կատարվում է սահմանված կարգով և ժամանակացույցով։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Օրինակելի նախաձեռնություն Գյումրիում, Հանրապետության երկրորդ քաղաքում ցանկանում են անօթևաններին օգնության ձեռք մեկնել, կատարելով ընտանիքների ամենամեծ երազանքը։ Ֆորտնահեռուստաընկերության ծրագրերի բաժինը տեղեկացնում է, որ բարեգործական դեռ տեղի չունեցած, բայց մեծ հնչեղություն ստացած համերգը ֆորտնան կհեռարձակի ուղիղ եթերում։ Դիտենք նաև տեսանյութ թեմայի վերաբերյալ։ Մանուշյանի վերջնամաս հայտնի ֆոնտաններ, գրեթե բոլորի կողմից տարիներ շարունակ մոռացության մատնված հենց այս տարածքն է վաղը ձեռք բերելու համաշխարհային ճանաչում, հայտնի է Տիգրան Համասյանի հայտնի համերգի վայրը։ Բոլոր նրանք, ովքեր ավտոմեքենաներով են ժամանելու Գյումրի և մտադիր են փոխադրամիջոցներով հասնել այստեղ, պետք է ժամը 15-ին լինեն տեղում, հենց այստեղ այս հատվածում պետք է կայանեն մեքենաները։ Կազմակերպիչների կողմից հատուկ է ընտրված այս ձևաչափը, որպեսզի մեքենաները
1 ժամ շուտ կան եւ կայանեն ֆանտաններ կոչվող տարածքում, որտիսի ցանկացած գյումրեցի եւ այն մարդիկ, որոնք որ գալիս են համերգին, գոնե տարվա մեջ մեկ անգամ զգան ու ապրեն են ամեն ինչ, ինչ ապրում են այստեղի մարդիկ, ինչ զգում են իրենք ամեն օր։ Այս ճամփեքով վաղը կքայլեն բոլորին տեսու ճանաչ շատ հայտնիներ։ Մարզային եւ քաղաքային իշխանությունների ղեկավարները գուցե ներկայանան իրենց կառույցների բաժինների պետերի ու աշխատակիցների հետ։ Հնարավոր է ցեխոտ ու ոլոր ճամփեքով քայլելու եւ Գյումրու տնակային ավան հասնելու ցանկություն ունենան նաեւ քաղաքական գործիչները։ Վաղը ամեն ինչ հնարավոր է։ Մենք կարող ենք նրանց նվիրել իրենց երազանքը, երբ միասին ենք։ Արդեն 28 տարի ֆանտաններն ու Գյումրու մյուս տնակային թաղամասերը մեր Աքիլեսյան գարշապարն են։ Արդեն 28 տարի ամենատարբեր ծրագրեր են իրականացվում անօթևանության խնդրի վերջնականացման համար։ Արդեն 28 տարի պետությունը ևս փորձում է դնել վերջակետ։ Այսպիսի հանդերձարան Տիգրան Համասյանը երբեք չի ունեցել։ Անկախ եղանակային պայմաններից վաղնաստեղ արևլինի թե անձրև տեղը, Համասյանը կնվակի, կնվակի հանուն Գյումրու եւ հանուն գյումրեցի անօթևանի։ Այս տարածքն է, որ վերածվելու է համերգասրահի։ Այստեղ է, որ մարդիկ հասկանալու են ժամանակավոր կացարանում 28 տարի գոյատևած Գյումրեցուն։ Այս տնակների կողքով քայլելիս յուրաքանչյուրը վաղը պետք է ըմբռնի հերվից անօթևանության խնդրի մասին խոսելու եւ իրականության տարբերությունը։ Շատերը կգան վաղը Գյումրի ոմանք Համասյանին տեսնելու, ոմանք մեր տնակները, ոմանք երաժշտությունն կնդրելու, ոմանք այս գաղափարի բուն իմաստը ընկալելու համար։ Տարբերակ կա նաեւ մտածված այն մարդկանց համար, ովքեր չեն կարողանա հասնել ֆանտաններ։ Ձայնային տեխնիկան ապահովում է Horizon Studio-ն, իսկ նկարահանում է իրականացնի Շիրականային հեռուստատեսությունը, որը նաև իր YouTube-յան կանալը կտրամադրի այն բոլոր հեռարձակողներին, որոնք կմիանան այս ակցիային եւ որոնք ցանկություն կունենան իրենց քաղաքներում, հեկուզ եւ ինչու՞ չնայev իրենց երկրներում ցուցադրել համերգը, սա նույնպես շատ կարևոր է, որովհետեւ հնարավորինս շատ մարդ տեղեկացված լինի այս համերգից եւ հնարավորինս շատ մարդ տեղեկացված լինի գաղափարից։ Դաշնամուրը դեռ չկա, բայց աշխուժություն ֆանտաններում արդեն կա, տեխնիկա ու խճաքար էլ կա։ Տեղին հեսուր ճամպեն փոսերը դասեն դիվինոս։ Չգիտեն ինչի համար, բայց լարված աշխատում են։ Արդեն երկրորդ օրն է Գյումրու քաղաքապետարանը ֆանտանների հայտնի այս քարուքանդ ճամփեկը փորձում է նորոգել։ Վաղը Գյումրիում նոր լուսաբաց է։ Գյումրիում մայրամուտը վաղը հետաձգվում է։ Թարգման այս հատվածում 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է Անի Հարությունյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կխոսենք 911 օպերատոր Աննա Ավալյանի հետ։ Այսօր ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտ 70 զանգ, հիմնականում տեղեկատվական բնույթ են գրել հասանգերը, երկու հրդեհի կանչ են ստացել, մեկը Վանաձոր քաղաքում, մեկը Ստեփանավան, 4 խոտած ազգույթեր արվում։ Լավ, շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այսքան այս թողարկման համար մնացեք խաղաղությամբ եւ շարունակեք դիտել Ֆորտունա ցտեսություն։